Ես ուզում եմ խոսել վերջին հայտարարություններից, այն մասին, որ ոչ կառուցողական է տնօրենը ու չեն ցանկանում հանդիպել տնօրենի հետ, ցանկանում են հանդիպել ընդամենը 35 ներկայացուցչի հետ, այն դեպքում, երբ որ մենք 100 եւ ավել աշխատակից ունենք, այստեղ ոչ կառուցողական է քաղաքապետարանը, ու ես դա կարող եմ հանգիստ հայտարարել, որովհետեւ այսքան խնդրանքներից հետո, այո, ոչ մեկ չեկավ ու չներկայացավ, արհամարհված ենք բառացիորեն, ես ապշել եմ երեկվա հայտարարությունից, որի մեջ գրված էր, որ առողջացնում ենք Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնը։ Արդյոք մենք հիվանդ ենք եղել։ Առողջացնում են, իրականում ես չգիտեմ, որ մենք հիվանդ ենք եղել, ու այսօր հենց հիմա ուզում եմ փաստել, որ այսօր մենք ունեինք ներկայացում 350 հանդիսատես, այսօր չի եկել ներկայացման, ու քանի որ չի կայացել այսօր հանդիպումը, վաղը երկու սեանս ներկայացում ունենք 700 հանդիսատես, ու աշխատակազմը նորից չի աշխատում։ Ամբողջ թատրոնը գերլարված, փորձելով թաքցնել էմոցիաները, աշխատանքային լարված մթնոլորտը, փորձում է աշխատել ու խանգարում են մեր աշխատանքին։ Ինչի՞։ Ոչ կառուցողական է քաղաքապետարանը, քաղաքապետը, ես եւս մեկ անգամ կրկնում եմ, լինելով Երևանի քաղաքացի, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ասում եմ, ոչ կառուցողական են, ըմբռնումով չեն մոտենում, ուշադիր չեն իրանց ենթակայության տակ գտնվող թատրոնին, թատրոնի աշխատակիցների ցանկությունը չեն լսում, երևի չեն էլ ուզում լսել այս դեպքում, որովհետև երեկվա աղմուկից հետո կարծում եմ գոնե կարելի էր ուղղակի մամուլով հայտարարություն չտալ ու գոնե մեկին մի ներկայացուցիչ ուղարկել թատրոն, ով կլսեր մեր կարծիքը եւ կքննարկեր մեզ հետ այն, ինչ կատարվում է մեր թատրոնում։ Մենք գիտեք ինչ,